Spark-ը cluster computing platform է, ինքը շատ արագ է, համատած MapReduce-ի հետ, ինքը extend անում MapReduce-ի տեխնոլոգիան ու ինչ է նշանակում արագ, այսինքն իրանով մենք ինքը հնարավորությունը տալիս մեզ ահագին արագ interactive querying անել ու բացի դրանից իր միջոցով կարող ենք streaming process անել ու բացի դրանից ինքը universal է, այսինքն ինքը շատ կոմպոնենտներ ունի, այդ մեծ stake ունի, stake-ի մեջ լիքը կոմպոնենտներ են մտնում, այդ կոմպոնենտների մասին հետագայում կխոսեմ. Ու highly accessible է, այսինքն բոլոր ինքը API-ներ ունի համարյա բոլոր տենց լավ ուժեղ լեզուներով, Java-ով, Scala-ով, SQL-ը support-անում, R programming language-ը support-անում ու Python-ը. Այսինքն data scientist-ների համար էլ ինքը տենց լավ ուժեղ բան է. Ինքը ինչ չի, ինքը Hadoop-ին փոխարինող չի, ինքը չունի data storage, ինքը պրոստը իր միջոցով հնարավոր է լինում computing անել, իսկեն data process անել, ինչ-որ արդյունքներ ստանալ իրանից, երբ որ ասում են ասենք Spark vs Hadoop-ը պետք Scala արծել, որ պետք իրենք բավջի անհամեմատելի են. Unified stack. Ու մեն հիմնական core component կա, Spark core-ն է, ու Spark core-ի հիման վրա ուրիշ component-ներ են ստեղցվել, Spark SQL-ն է, Spark streaming-ն է, MLlib, GraphX. Spark SQL-ում ես թույլ է տալիս interactive ձևով SQL language-ի ինքն ահագին մոտ է, ու այդ SQL query-ներ անելով կարող ենք դիքը response-ներ ստանանք համատաբար ահագին արագ։ Spark streaming-ը real-time stream processing-ը տալիս, MLlib-ը մեզ հնարավորություն է տալիս օգտվել machine learning-ի հայտնի ալգորիթմներից,
մաս մասին հետո կասենք ճանաչելու support նանում graphics-ն էլ էլի արդեն graphic graph-ների հետ կապված computation-ն անում որտեղ դիքը այդ algorithm-ը կան Spark-ը հիմնական ֆունկցիոնալությունը մտնում է data computation-ը, job-երի scheduling-ը, memory management-ը, դրանց մասին ես էլի խոսամ։ Երբ որ իրեն համատում են MapReduce-ի հետ, MapReduce ծանոթը մենք դրա MapReduce-ը կունենանք դիտի ինչա։ Okay. Եթե որ այստեղ օրինակ ունենք, որը հաշվում է text-ի file-ի մեջ բառերի քանակը, թե որ բառը քանի անգամ է հայտնվել այդ file-ում։ Հիմա այս նույն կոդը գրված է MapReduce-ով, նույն կոդը գրված է Spark-ով։ Այս MapReduce-ի մասն է, MapReduce-ով գրված կոդն է, իսկ սա Spark-ով գրված կոդն է։ Իսկ այս կոդը քան մեծեր, որ սլայդը նոր վերջանա, կարամ սա էլ ինչ կոմպաս կոպի կոդը դրամատին առանձին բաժին հաստատային գրեթե բանը կանում է գրուպայի մեջ էլեմենտներն է համատարում Okay բացի դրանից MapReduce-ի հետ համատած MapReduce-ը ես էլ ունի ռանգի ծանր գործա իսկ Spark-ով ես էլ ունի արդեն հնարավոր է դառնալ ոքաներ դառնալ Spark-ով դու կարող ես
կար մոդով աշխատացնես, ինչ որ ասենք տեստերի ֆայլերի վրա կարող ես աշխատացնել, տեսնես ծրագիրը ճիշտ աշխատում, թե ինչ ենք ասենք local mode-ը կարող իրան աշխատացնել, դեպագրանես։ Դրանցից մեկնում եք, թե կարա խառը լինի։ Չէ, դրանցից մեկնում եք։ Partition that we need, or not, as a line, we are the maker of the
առաջին partition-ները պետք է մեկի, սա մեխանիզմ partition-ը փոսնա, partition-երը նա, այսինքն դրիվ ծրված է։ Ու սա սրանք այն է, որ ինքը այս տարբեր նոդերում այդ partition-ները կարող compute լինեն։ Ինքս parallelism ունենանք, էլի հա։ Եվ դիտները իրանք երկու տիպի օպերացիաներ կարող են իրանց վրա կիրառել, transformation-ներ ու action-ներ։ Transformation-ները այդ flat, filter եւ այլն դրանք օգտվում են transformation-ներ։ Նախ նշեմ, որ RDD-ն ինքը immutable է, ինքը չի փոփոխվում, իրանց արկեցի չէ, ինքը այս solid նման բաշե իրանք չի կարելի փոփոխել։ Դուք ինչա transformation, transformation-ը transformation-ի միջոցով երբ որ կիրառում ենք RDD-ի վրա, ստանում ենք նոր RDD, որը արդեն պարունակում է այն RDD էլեմենտները, ինչ որ տրանսֆորմացիաների ենթարկված։ Օրինակ ֆիլտրը, ենթադրենք մեզ հարկավոր է լինում ինչ որ RDD նախորդ RDD էլեմենտներից վերցնել բոլոր n էլեմենտները, որոնք պատկանում են, պարունակ, ասենք, բավարարում են տրված մեր ֆիլտրին տրված պրեդիկատին։ Ինքը արդեն վերադարձում է նոր RDD, որը արդեն վերցած էլեմենտներն է պարունակում։ RDD-ն ինքը lazy է, այսինքն եթե RDD-ի սարքեցի, ինքը պահում է այն ինֆորմացիան, թե ինքը ոնց է սարքվել, ինքը ընդհանրապես դա data-ի մասին ոչ մի բան չգիտի, ինքը ոչ բերել չի, ու երբ որ արդեն պետք է լինում ինչ-որ data process անել RDD-ների վրա, արդեն action-ներն են գալիս, հենց Spark-ը տեսնում, որ ինչ-որ action-ն է կիրառվել արդեն RDD-ի վրա, ինքը սկսում է արդեն իր processing-ը։ Ասենք եք count-ը action-ն է։ Պատկերացրեք այն ֆունկցիա, էլի, այսինքն ավարտում ավանը chain-ը, այնն է transformation-ներ են սախ, վերջը stream-ը կօգտվում են terminal-ներ վերջի մի հատի ռեզուլտատը։ Terminal-ը միջավայրը count արի, դուք կարող եք ինչ-որ ինտես ստանալ, count-ի հաճույքում ինտես ստանալ, իսկ մնացած բոլորի հաճույքում stream է ստանալ, ու այլն, ինչ որ այլը։ Չէ, բաս մի count-ը ոչ մի count-ը կարող ինտես ստանալ։ Կարա ուրիշ երի կարաս collect անես, որ այլի չէ, ինչ-որ result է տալիս, որ այլի թիվ չի բան չէ, էլի։ Պատկերացրեք, ցենց մատ, օրինակ պատկերում սրակայքը որն է, որ ինքը lazy է, էլի, ասենք պատկերացրեք file-ing դուրսնում ու այդ ֆայլի լայներով ինչ որ ֆիլտր ենք անում, ուզում ենք այն դարձնենք այն առաջի լայնը, որը մեր տված ինչ որ բանի պրեդիկատին բավարարում է։ Օրինակ, եթե հանկարծ ասենք այդ transformation-ը կիրառել պայս Spark-ը load-ը ներ դատան, ու հետո այդ արդեն ֆիլտրը վրան աշխատացնել բոլոր ֆայլերի ու հետո ասենք առաջինը տալ, դա ահա որ memory usage-ը կներ է, տեղագին թանկն է, տեղագին անգրագետ կներ էլի։ Դրա համար Spark-ը ինչ անում, երբ որ արդեն action-ը կատարվում, այսինքն ընդունենք առաջին մենք ուզում, առաջին element-ը մենք ուզում, ինքը գնում է file-ը, action-ի ժամանակ file-ը կարդում է, հենց առաջին element-ը հանդիպեց, ինքը վերադարձում է արդեն դրասած console-ին։ Այսինքն file-ը կարդալու count-ը count-ը չէ, ընդունենք, ես ուղիշ օրինակ վերցի, որ պետք է առաջին հանդիպած տողը վերադարձնեմ count-ը, դենս է կտան առաջ։ Հա, եթե հանկարծ RDD-ն նրանց ուներ, որ ինքը միանգամից այդ ֆունկցիան կանչելուց գնալ load անել, ինչ file-ը ընդունենք transformation, հա, transformation-ը call անելուց գնալ file-ը load անել, նոր հետո վրան իմուզած action-ը կարող է load չի անում։ Հիմա file-ը load չի անում, հիմա file-ը load անելու ընթացքում տեսնում առաջին հանդիպածը կոֆիլտրը բավարարում է, հենց այդ տողը վերադարձում է։ Սա գործողությունները ունի իր մտքում, ինչ պետք է անի, ու նաև դաժե ընթացքում օպտիմայզ անի իր մեջ մտցնի, եթե էսա դասը։ Իսկ մի հատ հարցը կա, հա, նախորդ օրինակում ինքը ոնց որ երկու գործողություններ անում, հա, count ու collect։ Okay, մայթ նշանակ բարի գնալու է երկու անգամ։ Հա, մենք դրա մասին էլ կպատմեմ, այսինքն եթե persist առաջ չի բանալ, չի հա։ Երբ որ ասենք persist-ին, դիցնա։ Okay, հիմա RDD-ն դիտարկենք որպես այս scientific տեսանկյունից կամ մեր ծրագրավորման տեսանկյունից, ինչա ինքը ինչ property-ներ ունի, էլի։ Ինչա։ Ինքը իրեն ներսում
ունի հիմնական property-ներ, partitions, նա այսինքն ինչ partition-ներ ունի, քանի partition-ներ ունի, partition-ների մասին ինֆորմացիա պահում։ Հետո կան dependency-ներ, transformation-ներ կատարելուց, ներողություն, transformation-ներ կատարելուց, սենց պայմանավորվենք, որ ստացվող transformation-ի արդյունքում ստացվող ընդդին կոչեն child, իսկ արդեն նախորդ ընդդին, որի վրա transformation ենք արել, իրենք կոչեն parent։ Հիմա dependency-ները դառնում են այն MLlib-ները, որոնց միջոցով ինքս կառուցվել է։ Այսինքն, այս մեր դեպքում կդառնանք parent MLlib։ Ու computer-ը այդ մեթոդը, որը նկարագրում է, թե այդ MLlib-ն ինչ ձևով compute լինելու։ Preferred locations-ը արդեն այդ partition-ների մասին ինֆորմացիա է պահում, թե որը որ նոդում է։ Ну да, օգտագործում է հետագամ էլի schedule-ը optimization-ի համար, որ ընդհանրապես data locality-ը էլի approach-ը կանգ ստիպան։ Okay, հիմնական property-ները 3-ն են, որոնց միջոցով հետագամ սա ոչ մի line-ի, այսինքն իրաց միջոցով հետագամ MLlib-ին հնարինում է վերականգնել այս 3 property-ները միջոցով։ Ուրեմն մեկից ավել dependency կարա լինի։ Մեկից ավել dependency, եթե ասենք union անենք, join անենք, join, այդ արդյունք այդ ժամանակ dependency-ներ երկուսը կանիսկ։ Այս Hadoop-ի օրինակն է, իմ ովքեր Hadoop-ին ծանոթ են, partitions-ը դառնում է HDFS blocker-ը, dependencies, այս միսա dependency չունի, որովհետև միանգամից երբ HDFS-ից data-ին կոդանում։ Computer read corresponding block, էլի HDFS-ի դուրմա կոնկրետ blocking կոդանում։ Preferred locations, HDFS block locations։ Hadoop-ի հետ չոր մեկը բան արելա, ժորդ բացի մեր թմի ժորդ։ Ես ամեն ինչի հիման վրա Spark-ը ինչ-որ ներքին կարգով ինչ-որ գրաֆ է սարքում, գրաֆի կասեցնում է։ Այն գրաֆ է սարքում, բայց գրաֆի միջոցով հետելը կատարվում է, վերականգնում է, այդ line edge-ի հիման վրա է սա։ Այսինքն հիմա ինչ է դառնում, Hadoop MapReduce-ն է, ֆիլտրեր են կարել երկու հատ, ստացել ենք error certificate, warning certificate, union-ի արդյունքում deadline certificate, այսինքն այս գրաֆը նկարագրում է մեր MLlib-ի ստեղծման ճանկը։ Ես են բանի օրինակն էլի, որ warning-ներն ու error-ները հանում էին, նաև մի հատ MLlib-ի էր, որ warning-ը ֆիլտրարենք ու error-ները երկու հատ առանձին MLlib-ներ առաջացան, դրանք հետո union արեցինք deadline-ը MLlib-ի մեջ երրորդ MLlib-ին առաջացավ, ու ամեն մեկը իր նախորդ step-երը պահում է dependency-ներ, ասենք memory corrupt եղավ, չոր network-ի problem եղավ, բան, կարենքը line-age of head գնա ու նորից compute անի այդ MLlib-ին ստանա, էլի։ Acyclic graph է, էլի, դագը կոչվում է։ Հիմա մի հատ այն բան ասեմ, ինչի է սա լավ մոտեցում, որովհետև պատկերացեք, եթե memory process-ը մեր RAM-ում բաղված լինի, ու ինչ-որ fade գնա, այդ դեպքում շատ պետքա ուրիշ լուծման ժամանակ երբ այդ ինֆորմացիան ռեպլիկացիաներ անենք տարբեր նոդերում, հետագայում իրար կարենք վերականգնենք, բայց իհարկե դա քան expensive բախվություն է, շատ ստեղծման ճանապարհ է։ RDD transformations, հիմնական դաս common transformation-ներն եմ ներկայացրել, ուզել եմ ճիշտ ասեմ, թե ինչքան պարզ է իրանով սենց ինքը գործողություններ անել, միայն ֆունկցիա ես կանչում, այդ դիտարկից սենց ամենի դարձում է մոտ բանիկների ծրագրերը անվոր։ Մի քանի հարյուր ժամ ծառայած ֆայլերն են, ես քրոջ չեմ։ Մի քանի հարյուր ժամ դին ոնց որ մի հատ data stream ունի, հա, ես ճիշտ եմ հասկանում։ Ասենք ոնց ասեմ, այս MLlib-ն data source-ա, ինքնուրույն մի հատ բան
ֆիլտրը, ասենք transformation-ը կիրառվում, ինքը դառնա ուրիշ data source։ Ու հիմա այդ data source-ը ինչ ուզես կարաս կոմպոզանես, սկսես սարքել, հա։ Այդ link-ը ինչքան ուզես կարաս արդեն դիրես։ Ու parallelization-ը ինքը ավտոմատ անում, օրինակ եթե իրան պետք է link-ը կարա մի հատ մեքենայի վրա էս մի RDD-ին սկսի անել, այն մյուսի վրա է մյուսը։ Ուտեք նա այդ իրողում թե դա արդեն այդ մեքին ինտերնալ շեդուլերներն են անում, cluster manager-ներն են անում։ Այսինքն դու չես կոդ գրում դրանք, չէ՞։ Չէ, չէ, ինքը գործի։ Հատկապես նման է դրաֆտին տվյալներն հետնակ ինքը ինքան չէ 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 դրա համար ես ասացի որ ինքը այս ինք property-ներն է բառնակում ու ցույց ոչ մի բան այսինքն եթե դու ինչ-որ գործություն ես անում ավտոմատը գնում ամենա տարած ընկրկում ու մեթոդը դի ասացում որը ասում է կապը հա իրենք միջև ինչ-ի՞ պատկերացում ինքը դա ինչ-որ բան է ասում ու այդ տվյալը պետք է գրես ինքը ինքը առանձին բլոկ է ստեղծելու ու մեջը գրելու այդ համարալու ու արդեն դի ասացում այսինքն ես պայմանի բավարարող բառերը դեռաբար։ Okay, ինքը եթե վերջում ասեք որ եթե ասենք ունեք RD-ի որը ինչ-որ գործողություն է կանոն, չէ՞, ինքը նոր RD-ի է ստեղծում, որը էլիտը գալ չի պարունակում, ասում ես sense-ը RD-ն եմ, հենց որ էլիտը գալ չի։ Վերջում ամենա երբ որ action-ը կանում արդեն, այդ action-ի բան արդեն action-ը կարարնի տարբեր բան, կարարնի server-ը HDFS, կարարնի count հաշվի, action-ը սովորաբար RD-ի չի վերադարձնում, էլի մեզ։ Action-ը action-ը գործողություն է կոնկրետ, ասենք չի վատալիս, RD-ի չի վերադարձնում։ Կոնկրետ կանում RD-ի քո local ասենք, Իտոգում RDD-ները մենակ definition ընդնելով երբեք տեղ չեն զբաղացնում, էլի ընդհանրապես։ Չէ, որ execution-ի ընթացքում ինքը սեթիքի մենակ այդ RDD-ները հերիք չեն, այլ նաև ինչ-որ տվյալ պետք է գրի HTTPS-ում, որպեսզի կարող լինի բանալ էլի process-ը։ Դե դու արդեն այդ RDD-ները կարող սեվանես HTTPS-ից, կարաս HTTPS-ից մի քանի RDD-ներ հավաքես իր։ Ես չի պատահում, ես ընդհանրապես բավականին չի պատահում։ Ինչ-որ ժամանակ եթե ասենք ֆիլտր արեցի, հետո ինչ-որ գործողություն, հետո ուրիշ։ Արանքը դու չես կարող խառնել, ինչ transformation-ներ գրել ես, վերջում action ես անում, ինքը հերթով է անում, քո action-ը անում, տալիս է քեզ։ Ես եթե արանքում մի բան են չեղավ, ինքը էլի նորից։ Եթե արանքում մի բան են չեղավ, փորձել է recalculate անի, եթե memory for segmentation fail եղավ, չի միջեղավ, եթե ասենք memory-ն չերիքես, պրոստը կարա fail-ը լինի քո job-ը, եթե բաբշե չերիքես, էլի սավսեն։ Իսկ օրինակ MapReduce-ի դեպքում, ասենք այդ քո ծրագիրը հնար մի գնում ես այդ հենց այդ մեքենայի վրա, որտեղ որ բանա, data-նա հենց այդտեղ է աշխատում ես, չէ՞, որ վերցնի։ Հա։ Իսկ ստե ո՞նց է դա լինում, եթե ենթադրենք այդ բանը, քո RDD-ի ֆիզիկապես մի մեքենայի վրա չի, էլի ավել դերը։ Մի բանի մեքենայի վրա։ Բաբշե, ոչի բան չի լսվում, էլի։ Ուիլյամ։ Եթե մի մեքենայի վրա, ինքերը էս ոստի կոմպյուտեշնը մի մեքենայի վրա պետք է աշխատացնի, ինձ ռեզուլտ վերադարձնի, բայց մի քանի մեքենաների վրա բաժանելը դի շատ ճիշտ է, որովհետև դրանով դու պարալելիզմ ես ստանում, ինքը ավելի արագ աշխատի, քան մի մեքենայի վրա։ Եթե data տեղադրված է մի քանի մեքենայի վրա, հա, ասենք ստանդարտ HDFS-ի օգտագործում։ Հա, HDFS-ը։ Ոնց է, էլի ինքը գնում այդ մեքենայի վրա, ասենք այդ RDD-ի բանը գրաֆը աշխատացնում, վերադարձնում արդյունքները, բերում միտեղ հավաքում, այդ թեման ոնց է։ Հիմա այնպես է, compute method-ը, ինքը այդ ամեն ինչը, compute method-ի մեջ նկարագրված է այդ ամեն ինչը, թե ինքը ոնց պետք է այդ data-ն load անի, ոնց պետք է բերի։ Իսկ արդեն partition-ների միջոցով ինքը իմանում է blocker-ի մասին, կոնկրետ այդ partition-ները որտեղ են ու իրենք քանի հատ են։ Այդ compute-ը ինչ-որ ուկազածելա քո ուզած կարդացող ֆունկցիայի վրա, հա։ Ինքը պատմում է, թե այդ RDD-ի partition-ը ոնց պետք է հաշվարկվի։ Իրա ստանալու history-ն է compute-ը, իսկ քո ասած բանը ես ճոգին դու չհարցնեմ, թե կա preferred location, որ դու HDFS blocker-ը replicացված են, ինքը ու չոտ ատանում, թե որ location-ի, որ բլոկի, որ բլոկը որ նոդում է գտնվում, որի վրա ուղարկի կոդը, որը ռան է անում, ինքը կոդ է ուղարկում այդ նոդի վրա, կոդը ռան է անում, սերիալայզ արած կոդ է ուղարկում, այդ էսը պատմում է։ Բայց օրինակ եթե MapReduce-ի դեպքում այդ կոդը հասկանալի էր ինչեր անում, ինքը անում էր map, հետո անում էր reduce, հա, չէ՞, ու պարզ է, որ դա կարա գնա այդտեղ, այսքան data-ի հետ էլ map-ը անում, թե ոնց է բաժանվում դիտի task-երի եւ այլն, ասած ստացվում որ գնա
կարելի ասել account-ը, հա, բայց որոշ բաներ մինչև վերջ չի ագրեգացվում, էլի, ասենք եթե օրինակ ինչ-որ բան թեյք անեք, որ սա տածես, գրեք HDFS, ինքը ասենք 8 հատ partition ունի, 8 հատիկ ֆայլ ագրելու HDFS, էլի, բայց ոբշով լոգիկան տենց է։ Դե ագրեգեյտ անելու էլի մեթոդներ կան, որ եթե պետքա կոմպոզաց արդեն ֆունկցիաներն ես տալիս, դա ինքը ոնց աշխատի, ոնց ագրեգեյտ անի, կոնկրետ count-ի դեպքում ինքը partition-ը, partition count-ները հաշվում են, եթե մենք մարմնով վերադասում ենք։ Եթե եթե անհրաժեշտ է սпасել, իհարկե պետք է սпас։ Դիստինկտ է սա։ Հա։ Օկեյ։ Գնացինք։ Այս լատումը օրինակ եթե դու մի հատ RDD-ի ես տալի, ինքը մի քանի հատ RDD-ի չէ արդյունքում տալի, չէ, ինքը մի քանի հատ RDD-ի չի տալիս։ Պարզ էլի մի հատ last map-ը ինքը ստանում է iterable collection-ը, ընդհանրապես, հա։ Այդ collection-ը արդեն ինքը լավաշի տեսքով, եթե դու ունես iterable-ների RDD-ի, ինքը երբ որ flat map-ը ստանում, արդեն flat map-ի արդյունքում ինքը iterator-ների բոլոր էլեմենտներս շարելով գնում է, մատրիցան array-ը ասարկում կոպիտը։ Այդ word-ի օրինակում հենց ասենք մենք word-երը split արեցինք, հետո այդ word-երը շարեցինք մի RDD-ի մեջ։ Այս դրիթուն այն RDD-ի iterator-ները RDD-ի հետո XL։ Այդ filter-ը predicate-ը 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 distinct method կա, որը duplicate-ները հանում է RDD-ի մեջից, բայց collector մենակ memory մեջ է վերում, collector մենակ memory մեջ, հա, որ ինքը streaming-ի հնարավորություն չկա, ի՞նչ streaming-ի հնարավորություն կա, բայց streaming-ի մասին հանես take dictionary կարելի է դարձում RDD-ի տես կոտրված նամ քանակով էլեմենտներ take order կարաս order անես
elementները կողզած ձևով որտեղ դու տալիս ես Java-ն կամբարատ արալինում ու կողզած քանակը top ինչ որ քանակը վերադարձնում ես հասարակ սրնա չլեզիս ընդքեր այ իրենց սրանք transformation-ներն են այսինքն սրանք lazy սրանք բավջե ոչ մի գործողություն չի կատարվում այս միջած միջոցով մենք RDD-ները ենք սարքում, որ այս RDD-ները կարող են հասարքեն, սարքեն, ուտեղ արդյունքում ոչ մի բան չի կատարվել։ Հետո action-ը արդեն, երբ որ action-ը կանչվում է, այդ ժամանակ, որ սկսում են այդ RDD-ները ինքը դիմաց։ Քեշինգի մասին պատմեմ, RDD-ները հնարավորություն են տալիս, նաև մենք կարողանում ենք RDD-ները քեշ անել, ու դա պատկերացրեք, ասենք ինչ-որ իտերատիվ ալգորիթմ ենք օգտագործում, ունենք մեր RDD, այդ RDD-ին տարբեր ինչ-որ ձևերով իտերացիայի մեջ, լուպի մեջ ենթադրենք, տարբեր ձևերով ինչ-որ action-ներ ենք իրավիճակ կատարում, մի քանի action-ներ պատկերացրեք, ասենք, այդ ժամանակ, օրինակ այնտեղ count-ը collect-ը հաշվել է, դրսի state, չէ՞ արդյոք, հիմա ամեն անգամ action կատարվելուց, RDD-ին գնում է նորից վերա հաշվում, արտացում է։ Եվ որպես այդ ամեն ինչը մենք պետք է սկսենք, հնարավորությունն է լինում իրան քեշ անել, persist անել, ու persist անելու տարբեր level-ներ կան։ Հենց Spark-ի առավելությունները մեկն է սա, որ in-memory computing-ը լինում, այն բաղին շատ արագ ռեզուլտատներ վերադարձում, իսկ memory level-ը, այսինքն քեշը կարա memory-ն բաղվի, որտե սրա վատ կողմերը դրանք են, որ մեծ հիշողության, մեծ հիշողությունը օգտագործում, բայց CPU time-ը հա քիչ է, իրեն շատ արագ process է լինում։ Հետո կարող ենք նաև իրան serialize անել, նոր memory-ն պահել, այսինքն այս փոքրիկ ավելի քիչ հիշողություն կգրավիր դեպքում, բայց CPU time-ը արդեն իրան deserialize անելուց այս մենք երկարը մեծ կլինի։ Նաև հնարավոր է լինում, որ storage level-ը չնենք memory and disk, այսինքն եթե հանկարծ ասեք, որ ինքը memory-ում չի տեղանում, գնա արդեն disk-ի վրա սկսի գրելը, ու disk-ի վրա աշխատելն էլ ինքը MapReduce-ի մոտ 10 անգամ ավելի արագ է։ Ների space-ը մեծ է, CPU time-ը մեծ է, որովհետև համ disk-ից է կարդալու, կամ մի մասն էլ memory-ից է վերելու։ Էլի նույն ձևով memory disk realize կա, երբ որ serialize առած ես այն memory-ը, ու հետո մեծ արինով disk-ում է տեղավորվում։ Ու կամ վերան disk only, եթե գիտես memory քիչ է, այս չես ուզում ծաղարկել մեզ իրա, disk-ի վրա ես կանում։ Ուտեղ բա CPU time-ը ինչի առայի։ Որոտ էրինքը գնալիա disk-ից էրի կարդա, Java process, որը run անելու մեր գրած կոդի main method-ը։ Ու հետո driver-ը իրանից ինչ է ներկայացնում, driver-ը ոնց որ user-ը գրած կոդը վերածվում է task-երի, փոքրիկ task-երի բաժանում, ու տալիս է executor-ին, որ executor-ը արդեն այդ task-երը աշխատացնի ու արդեն կախված երկրորդ տեսակից ինքը կամ result ուղարկի կամ ուղղի disk-ում, ասեմ թե որ դիտորդես Executor-ներ node-ն են, ենք շատ են, էլի, դինամիկ չէ։ Հա, slave-երն են, ենք ոնց որ աշխատ որսկերն են։ Իրենք մենակ processing-ը անելու համար են, թե իրենք memory-ը են ասում։ Իրենք processing-ը անելու համար են, նաև electron-ը, ասենք, երբ որ RDD-ին cache արեցի, ամեն մի փոքրիկ partition-ի մաս cache անում, իրա կոնկրետ ինքը թե որտեղ է գտնվում, այդ worker node-ի մեջ։ Այսինքն executor-ները նաև ունեն block manager, որը պատասխանատուր է արդեն այդ memory-ին manage անելու, այսինքն համ memory-ը համ
բայց մենակ սահմանափակ memory-ը էլի, այսինքն իր main memory-ը, այսինքն Hadoop-ը սովորաբար executor-ների հետ նույն մեքենաների վրա են գնում, որ local միշտ գնա վերցնի տվյալները, էլի, սովորաբար նույն մեքենաների վրա են շարժվում, դա շատ հարմար է, էլի։ Driver-ը պատասխանատու է այդ schedule-ի համար, ասենք, այս driver-ը դա միշտ պաշտի։ Ասենք ենթադրենք, ես դուքաս չորս գիրեմ, ասենք distribute-ի համակարգեմ, ասենք իմ նոդերով, հա, ենթադրենք շուտ գավաթակա։ Հիմա այդ դեպքում, ու դրա միգուցե բոլորներ, բոլոր նոդերն էլ ինչ-որ քննի ուղղություն դեշում են մի intensive task է ասել, որ ինքնաբերաբար driver-ը ո՞վ է։ Ենթադրենք, ես առանձին նոդեր ունեմ, հա, որտեղ այս նոդը էքզեկյուտատն է, հնարավոր է արխիտեկտուրա, հա։ Հիմա ո՞րն է այդ մասնակցը, որոնք driver-ը, որոնք են։ Ինքը գիտի, որ սենց RDD-ներ կան, այս RDD-ների վրա սենց action-ներ են կատարվելու, ու այդ ինքը այդ action-ների հիման վրա, ու այդ ինքը գիտի, որ ինքը սենց RDD-ներ կան, արդեն դու task-եր ես արկում, հիմա մի օր եթե նոդն է, այն մեքենանը, որտեղ ինքնորոշանալու օրինակ ասել դրաս կան։ Հա, ասացի, որ ինքը JavaScript-ը դեռ մարտահրավերի։ Եթե ես ունեմ, ասենք, 10 նոդ, որոնք բոլորի վրա դա կարա ներունի։ Հա, դեռ բոլորը կապված տվյալ խնդրից ամեն մի նոդ կարա դառնա driver-ը կամ հա, հա։ Դա fixed patch-ի դեր է, որից ինչ նոդը մարտա։ Չէ, դու կարող ես անել, որ ինքը բոլոր նոդերը լինեն էքզեկյուտորներ, դու կամ այդ ինքը դերը կապված է կոնկրետ այն բանից, որը դու անում ես, որ կարծիքով fix-ված բան, հա։ Նայեք, եթե ինչ-որ ծրագիր ունեք, որը միացնում եք, կոպտած ինքը ջառա, ինչ-որ ձև հաշվեքյան launch-ը կանոն, ասում եք, ինձ պետք է կլինի 5 հատ comp, ամեն մեկից կվերցնես այսքան core, ամեն մեկից կվերցնես այսքան memory, այդտեղ application-ը launch-ը առնում, ինչ-որ միտեղ ծնվում է այդ application-ի driver-ը։ Ինքը շատ ծանր բան չի driver-ը իրականում, կարա ծանր լինի, բայց option։ Ու ինքը արդեն բաժանում է ձեր գրած լոգիկան այդ jar-ի միջի task-երի, տալի գիտի որը որ executor-ին որ task-ը serialize-անի ուղարկի կանչի եւ այլն։ Ուղղակի կա, եթե ասենք, եթե ես server-ային distribute-ի application-ը, ոնց որ դա կարա տերմինալ յուրաքանչյուր node-ի վրա։ Դե իսկ յուրաքանչյուր node-ը initiate-ի initiate-ի role հաշված, թե չէ, initiate node-ը հաշվում initiate չի անում։ Իրան task-ը սարքում են, տալիս են node-ին, node-ը էլի հարմար։ Application-ը կարաս run անես կամական node-ի վրա, կարաս вообще մի հատ առանձին node-ը անես application-ը, որը worker լինի։ Կոպիտաս ու ծես API-ն, այդ API-ն, որի ախտությունն է rest collection driver-ին, driver-ը սկսում է execute-ը։ Այդ scheduling-ի մասը ես պատմելեմ ճիշտ ասած։ Գրած ունի մասը մեծ API-ի caller-ը, որ չէ, context-ը կանոն բան է կանոն։ Իրականում վերջին call-ը արվելու driver-ին առանձին է, չէ՞, դա։ Ինի ոստե API-ն է։ Սա պատկերացրեք ինչ որ Java process-ը, driver-ը, այդ Java process-ը կարա կամայական node-ի վրա աշխատի, ասենք, բրիֆ։ Master-ը հետ կապ web application-ը լինի իրականով, հա։ Հա, բայց ինքը պետք է web application-ը worker-ը երբ ուզում application-ը հա, օքեյ, չէ, բայց դեռ այդ node-երի գաղափարը web application-ում շատ զգալիորեն ուրիշ ձևով օգտագործվում է, էլի։ Ես էլ դա առողջություն եմ ասում։ Չէ, ես մի հատ հարցնամ, էլի, այդ ամեն մի node-ը ֆիզիկապես ամեն մի մեքենան, բրեն նույն բանն է, հա, աշխատացնում։ Մի հատ նույն Spark-ն է setup անում։ Հետո երբ որ դու դրանից մեկն ու մեկի վրա կոդդ քշում ես, հա, քո ջառը տալիս ես, որ ինքը ուտի, ինքը արդեն ինքնուրույն որոշում է, թե ով է driver, ով է executor։ Հա։ Չէ, դու executor-ների մասին, executor-ի մասին cluster-ը գիտի։ Գիտի որ այսինքն բոլորը executor-ներ են։ Driver-ը ո՞նց է ընդրկում։ Driver-ը config, ո՞նց է configuration անում այդ Spark context-ը ունենք, դա այս է։ Մենք ասենք ինստալացիայի վիճակով պատմես, դու ամեն մեքենայի վրա դրեցիր բանը Spark-ը, 5 հատ մեքենա ունես։ Okay, հիմա մի մեքենայի վրա ջարը խոդում ես։ Այդ ջարի մեջ դու երևի պետքա գրես, թե ում ինքը կարա միանա, չէ՞։ Node-երի ցուցը լիստը։ Ինչ կլասերը միանա, այսինքն ու դիտածած ինչ scheduler-ը ինքը միանա։ Իսկ այդ scheduler-ը արդեն խոսացողը worker-ը ու executor-ը միջև, այսինքն ինքը գիտի արդեն որն է worker-ը, worker-ը որը submit է մալել այդ job-ը աշխատանքն, ինքը worker-ն է, ինքը նաև գիտի executor-ների մասին։ Ապա cluster manager-ը։ Իսկ cluster manager-ը որ առանձին soft-ա, ինչ որ։ Հա։ Ինչ-որ։
Spark-ը ունի նա standalone class-ը մենյու, կամ Mesos կա նա։ Դա task-երի driver-ը ոչ մի ժողիկ flow-նա է, executor-ները unit-ներն, որոնք կոնկրետ կոդ են աշխատացնում, իրանք այդ կոդը driver-ը հաշվեք ու ուղարկում է ինչ-որ մեկի միջոցով, իրանք էլ run-ում են։ Եթե collect կամ չէ collect անի։ Հեսա։ Okay, հիմա ներկայացնենք թե ոնց աշխատում։ Ահա, պատկերացնենք մենք RDD-ի object-ներ, RDD-ի վրա արդեն ինչ-որ action-ն է կատարվել։ Direct is something direct. Other stage marketing are this ready to mark. So it is task and executor many. Hima executor art and task Ashkatasnomen art and action for responsible the driver in. Come direct as internal. Մեկել կասես, որը որտեղ ապահովում, ասենք այդ Spark-ի կոնտեքստը, որտեղ ես դու իրան սարքում, ինիցիալիզացում ես driver-ում, Spark-ի կոնտեքստը դարձես թե իր cluster manager-ը ով է։ Ահա։ Այսինքն set scheduler-ը։ Internal scheduler-ը ոստիկան։ Հա։ Արդեն այդ internal scheduler-ը միջոցով driver-ն ու executor-ները իրենք իրար հետ խոսում են։ Արդեն cluster manager-ը գիտի, որ essence node-ը կան, այս node-ը իրանք executor-ներն են, որտեղ որ ես submit-ը բերել, այնտեղ job-ը աշխատել է, այնտեղ driver-ն է։ Իսկ այդ պահը, որ ասում ես driver-ը դու չես ընտրում, ավտոմատ է ընտրվում, այդ ո՞նց է արվում։ Այդ Mesos-ը օրինակ այդ ձեռքին client mode-ա, որտեղից որ դու submit արեցի, ինքը դառնա driver-ը։ Այո, հեսա երևի ձեր հարցն է կպատասխանվի, էլի։ Այդ հարցը ես մի րոպե, էլի, հեսա ասեմ։ Այդ եթե ինչ-որ ծրագրի launch եք անում դուք, Spark submit եք անում Spark-ով, ավելի ձևի submit անելու մեթոդներ կան։ Կա օրինակ, եթե դու ասում ես submit անում ես, որ այս հենց այս submit անող ծրագրի shell-ը, դու ինքը լինի driver-ը։ Էդի մի մոդ կա, էդի մոդ 1-ն է։ Մոդ 2 կա, որ դու submit ես անում քո jar-ը, jar-ը upload անում cluster, այնտեղ որոշվում է թե մի մեքենա կգտնվի ինչ-որ մեկը, որը կլինի driver-ը։ Միաժամանակ տարբեր driver-ներ լինի, okay, ես Եթե ձեր ռեսուրսների կոնֆիգուրացիան ինձ է որ թույլ է տալի երկու application-ի request-ները բավարարեք, կարա։ Մենք ավելի երկրորդ հարցը։ Որներ։ Բաժանը։ Հա, օքեյ։ Ձեր բաժանը կարելի է մի հարցի ասեմ։ Ստացվում է, որ driver-ը մեկ էլ Spark master-ը իրան տարբեր բաներ է ճշտ։ Driver-ն ու Spark master-ը։ Scheduler-ը։ Ես խոսում էինք, որ դու ես ունես master ու slave-ներ, ճիշտ է։ Հա, ես ասել եմ, իրենց արխիտեկտուրան նման է դրան։ Հա, այսինքն այս դեպքում master-ը հողում է driver-ը, Spark-ի driver-ին, իսկ slave-ը արդեն worker-ներն են, որոնց վրա աշխատում են արդեն executor-ը։ Շատ լավ։ Spark-ը կարող է մեկից ավել master ունի։ Spark-ը չի կարող։ Կարան մի քանի master-ներ, այս իրենք պրոստը լինեն, որ անկարծ էս մի master-ը ինքը fail-ը լավ։ Հա, դերապոփին մյուս master-ը սկսի իրան աշխատել։ Այսքան fail-ով չնա։
master-ը նախորդ ասում են դուք կարա master-ը, հա? Դուք ասում եք կոնկրետ որ master-ը դրա։ Լավ, իսկ եթե մենք ունենք ընդհանրապես 3 մեքենա, որից 3-ին ասում ենք master կարա լինի, այն 3-ին չեն ասում որ master կարա լինի։ Այս 3-ը եթե fail եղան, հա, ասենք այս 3-ը hardware-ը բարի գնացին։ Մնացին 3-ը։ Դե մենք master-ը։ Այն 3-ը, այսինքն էլ master չմնաց, հա։ Հա, եթե stock-ը we are done։ Ուրեմն pastor-ն այդ բացի այդ slave master architecture-ը, մի հատ է դու անկախ դրանից ունես այդ cost scheduler-ը, որը էլի նշում ես ով կարա առնի, ինչ տիպի scheduler-ը նկատի cluster-ը, cluster manager-ը, cluster manager-ը։ Հա։ Ո՞նց է շոկա։ Բանալ։ Եվ դեկալյա 23 րոպեն դիմանալ դուք։ Իհարկե։ Հետ գնա։ Հաստատ չեմ ասում, թե մայր։ Ուղի շատ շոկա, մենք այդ դրա։ Հա, 23 րոպեն։ Հա, ես դեռ մենք խոսում ենք։ դա դեռ չփան մտա կայլը Spark context-ը success-ը ավ Spark context-ի Spark application-ը ու Spark context որը որին կարող ենք ասել anchor-ը այն թե class-ը manager-ը ով է այսինքն այս class-ը manager-ը այն internal scheduler-ն է որը որի միջոցով driver-ն ու executor-ը իրարից խոսում են ու driver-ը արդեն task-երը սարքած task-երը են որոնք սերիալայզ են լինում, task-երը պատկացրեք իսկ փոքր կոդիկ ֆունկցիաներ են, հա, սերիալայզ են լինում, ուղարկում են էքզեկյուտորներին, իսկ էքզեկյուտորների մասին արդեն գիտեք, սա երկրորդը, մենք կարա նախընտրի, որ էքզեկյուտորին ուղարկի, որ էքզեկյուտորի որ partition-ի ուղարկի, ուղարկի, data locality-ի օպտիմիզացիաների, SSL encrypted one, secure one, and then the facility. Բաժանում, ինչ որ խմբերի է բաժանում, հիմա հասկանան, թե խմբերը ոնց են,
apply ենք արել, ստացել ենք then, հետո same map ենք արել, then ենք ստացել it, հետո then ու end իրար union ենք արել, հետո then ու f-ը իրար join ենք արել, ծարապում ստացել ենք g-rdd-ին, հիմա տեսեք, parent ինչ այդ rdd-ների ժողափար կար, այսքան էս սա parent rdd-ն է, սա ինչ այդ rdd-ն է, ու ինձ միջը partition-ների կապը գծային է, այսքան մի part մի մեքենա, այսքան մեքենա, ոչ մի ինֆորմացիա չի տեղափոխվում, որովհետև մենք ուղղակի map ենք անում, այսքան այդ էլեմենտը ինչ-որ ձևով տրանսֆորմացվում են, նոր rdd ենք ստանում, այսինքն օրինակ բացի դրանից այսքան union ենք անում, այդ union-ը մեքենակին dependency-ը դնում, այդ նոդերի միջով տեղափոխություն չկա, հետո հիմա տեսեք այս ուղը, որ union-ը ստացած պատյասեք այս երկու partition-ները, այս COD-ի map-ին արդյունքում ստացած rdd-ի partition-ներն են, սա էլ երկու partition-ներն են, եկել են իրար միավորվել են, հիմա այս ուղը, այս փոքրիկ խմբերը իրենք կարա միավորվեն, դառնան մի հատ բաց, այսինքն ամեն մի հատ այս transformation-ի համար իմաստ չունի այդ հասկարքը, որ դրանք գծային գնում են։ Դիտային ասելը, որ ուրիշ նոդեր չեն խաղում։ Հա, ուրիշ նոդեր, այս տարբեր ինֆորմացիաներ չեն խաղում։ Դատա ուրիշ նոդեր չեն խաղում, partition-ը։ Այսինքն սա դարավ, որ հետո նույնենք սա, մերի սա էլ է գծային գնում, հիմա այս գծային pipelining-ը էլի սա գործում, այս կտորը համարում ենք որպես միածտեր, ու այս այս փոքրիկ այս գունավոր քառակուսիկները, որ նկարված են, ամեն մեկի Երևանում դառնում է մի հատ փաս։ Ինքը փաստերի փոխարեն ծերից ծերից է, ինքը դառնում է մի հատ փաս։ Ծերից։ Ակին դիտո, դա օպտիմիզացիա է ստանում։ Հիմա օրինակ այս stage-ի համար մենք group-ը պետք է անենք, այս group-ը արդյունքում կարող ասենք այս key-ով ինչ-որ key-ով data լինի այս մանի partition-ում, ինչ որ key-ով data լինի այս partition-ում, ինչ որ key-ով data այս partition-ում, որպեսի դրանք հիմա group անենք մի partition-ի բերենք, այդ դեպքում արդեն հետա, որ մեքենաների միջով տարբեր data-ների պետք է շաֆլինգ տեղ ունենա, այսինքն մենք հուսը ես ընդ կարող ուզեք նկարատա, որ ստերից այս partition-ի ինֆորմացիա կմասները, այս partition-ի, այս partition-ի, այս բառը, իրանք տեղափոխվում են։ Հաստորեն հետ վերջում բին այս սրա մասին ասեմ, որ ինքը դառնում է ստեյջ, որ այս հասկերը ինքը մենակով միան ստեյջում ասում։ Հետո արդեն այս երկուսն են իրար գրուպայի անում, այդ իր ստեյջի շարժումներ են լինում։ Ասեմ, որ RDD-ին հնարավորություն է տալիս, դու ինքը որոշես partitioning-ը, թե ինքը RDD-ի էլեմենտները ոնց partition լինեն, օրինակ կարող ես ասել, որ RDD-ի էլեմենտները partition լինեն, որ RDD-ի էլեմենտների ըստ key-երի մենք ասենք։ Ակնհայտ չէ, ասենք key value էլեմենտ ունենք, դի key-երի ռենջերով։ Դա լիքը հարցեր առաջանում, ինչ-որ տանք թե սպասենք։ Ես ես հարցացեմ, եթե բան չի դառնա։ Դե հիմա էլ պատկերացեք, եթե ես անկախ, եթե ես երկու RDD-ներն են նույն ձևով partition եղած լինեին, արդեն data-ի տեղափոխություն տարբեր partition-երում զգալի ճիշտ կլիներ, ու կոնկրետ ամեն մեկը գնար իր partition-ում, դրա ցայլը մեկ partition-ում դրա ցայլը։ Բայց քանի որ ստեղ մենք ունենք 4 partition, ստեղ ունենք 3 partition, այսինքն մենք ստեղ մի հատ partition ու կոնկրետ զավակ ունենք, այդ դեպքում այս 4 partition-ները պետք է դառնան տեղավորվեն 3 partition-ի մեջ։ Այսինքն ստեղ մենք չենք կարող հուսափենք, եթե partition-ների քանակը չքիչացնի։ Երկու հարց կամ էլի, առաջինը, հիմա օրինակ այդ task-ը run-ը լինում, օրինակ ընդ է 3 հատ partition ունես, հա հերվից կամ, առաջինը հա այդ RDD-ի partition-ները ոնց են հարաբերվում ֆիզիկական partition-ների հետ, ենթադրենք HDFS-ը, HDFS-ի partition-ների հետ։ Partition-ները ես դեղ օրինակ ունեց ու ձերբերվ, որ partition-ները դրանք դարում են HDFS-ի կլորները։ Հա, բայց դու ասում ես, կարաս ոնց ուզես, ինքը դասավորես, դու այսինքն կարաս ուրիշ ձև անես։ Կոնկրետ HDFS-ի դեպքում դու հենց
HDFS-ից կարդացած RDP-ը դու չես կարող իրան repartition անես։ Եթե HDFS-ից հետո դու մի հատ map անես, քո նոր RDP-ն ստանաս, նոր Spark-ը դու իրան տալիս իրան repartition անել։ Այսինքն դու կարաս partition-ների քանակը չկարծես։ Եթե մի քանի partition-ներ կտրցնի իրար, կդառնան դրանք մի քանի partition։ Okay. Հիմա ենթադրենք այդ 3 հատ HDFS-ի partition-ից, որ այն I-ա գրած։ Ասենք դու ինչ-որ group-ա ես անում, ու նոր data ես ստանում, այդ տվյալները որտեղ են save արվելու։ Հա, երբ որ action անես, իրականում պետք կլինի հաշվել այդ ամբողջ մեծ ծավալի տվյալները որտեղ ես տեղավորացնում։ Դեկատուն եք shuffle-ին դիտածում այդ միջանցիկ տվյալները որտեղ են բաղվում։ Այս աջող թեման շապոնինգի մասին է։ Okay. Հաճոր սլայդով։ Պտի աշկիս, պտի թարս, պտի բեքով է թասելի։ Որ հարցը չառաջանա։ Join-ի ժամանակ քեզ pastor-ը մենակ ոչ թե պետքա որ partition-ների քանակը նույնը լինի, այլ նաև որ այդ partition-ների մեջ տվյալները նույն հերթականությամբ դասավորված լինեն, որ այսինքն դա գալիս է այն, որ դու կարաս դու իրան կարողանում ես ասել, թե ինքն ի՞նչ է որ partition լինի։ Ինքն դու իրան կարող ես ասես ըստ ասենք hash party, ըստ քո key-երի hash-ին, hash-երին partition-ների։ Հա, բայց եթե իրենք տարբեր են, քո partition-ների քանակը տարբեր է, մեկը մեկ ասենք ստենից խառնվել է, բայց եթե նույնն է, պետք է ասենք երկու տեղնել ըստ նույն key-ի, նույն ալգորիթմով կոպիտ ասած պետք է իրեն partition-ելացին, որ գա նույն partition-ը նույն partition-ի հետ join արվի։ Իդեպ partition-ի մասով դու Spark-ը հնարավորություն է տալիս նաև custom partition-ի partition-ը ներգրես, կոնկրետ քո արդեն կոդած արժեքով ինչ-որ partition լինի։ Մենակ hash partition-ը շոփինգի մասը հաճախ այդքան գալիս, որ դրաները redistribute անել partition-ի partition-ները, որպեսզի repartitioning անել data-ները տեղավորել numerous-ից ծերով տարբեր partition-երում ու կարող է partition-երի քանակը հաշվել։ Հիմա պատկերացեք այս stage-ն, որտեղ shuffling պետք է կատարվի, shuffling-ի ընթացքում ի՞նչ ալինա։ Task-ը որացնենք, task-ը աշխատում է, այս է մի task-ը, որ դա repartition-ի մի հատ task-ը աշխատում է։ Ու արդեն այս մեր կոդած partition-ի strategy-ը ինքը այս փոքրիկ բեքետներ է սարքում, գրում է disk-ի վրա, այսինքն այստեղ կարող են ինչ-որ key-ով ու value-ը, ինչ-որ key-ով element-ը, այստեղ ուրիշ key-ով element-ը, այստեղ ուրիշ key-ով element-ը, այնտեղ գրում է key-ը։ Նույն ձևերը ստեղ այդի նույն ալգորիթմով ստեղ են այս օբյեկտները դասավորված լինել են դեպքերը։ Այսինքն հետո մյուս stage-ում, երբ որ արդեն մյուս task-ն աշխատում, ի՞նչ անում։ Այս դիսկի վրի ամեն մի առաջ դիսկի վրի գրվածներ, ֆայլերը ինքը վերցնում է, այդ բոլոր օբյեկտները հավաքում է այս մի partition-ում, եւ այս երկրորդ ֆինալ պատասխանը ֆայլերը հավաքում է ես մի partition-ի մաղում, ցած համապատասխանաբար ստանում եք մի հատ նոր partition, արդեն ես քիերի բաժանված է driver, հա, օ driver, հա, executor-ը դուրս է, executor, հա, task-ը ցած task-ները executor-ն է աշխատում, pastor-ն այդ մեքենայի վրա պետք է double հիշողություն ունենաս, հա, double disk space ունենաս, ինքը չնայած եթե data քիչ է լինում, այդ մասին ասած ինքը տարօգտագործի օպերացիոն համակարգի քեշը, եթե
Բայց դա տիպ persist-ի հետ երևի կապված կլինի։ Persist-ի։ Եթե վերացրեցիր այդ ֆայլերը, չես կարա persist անես։ Դե արդեն արեցի գործողությունը, բրծավ դրա դեր արեցի։ Persist-ը արդեն իմ մեմ խաղում է։ Հա, եթե ասենք persist-ի մեջ էս data կորեց, ինքը նորից էլի Եսին մի էքզեկյուտորի շրջանակներ են ունեցել։ Ինչպես էս դատաները արդեն էքզեկյուտորները ամեն մինուտ իր համապատասխան բեքերը տալիս են էս պարտիշնին։ Էս էլ պատկերը տարբեր հանդեր է։ Հա, տարբեր էքզեկյուտորներ են։ Բայց դոնի դասերը իր հետ Դեն միտերով գնա շատ ծառ գտնվել, այդքան բան տեղափոխելի մեքենա։ Stage 2-ը ուրիշ նոդ է, հաստատ։ Stage 2-ը, չէ։ Stage 2-ը պատկերացեք, դասանց են Հա։ Դիսկի 2/3-ը պետք է ազատ լինի։ Եթե սաղ դիսկի հետ միշտ գործողություն ես անում ու սաղ ուզում ես repartition անես, հա, բայց այս դեպքը երևի պրակտիկան չի լինում, էլի։ Բայց ոբշեվ եթե դու ասես պես բաներից ես գործանում, դիսկ պետք է ունես շատ։ Ոբշեվ եթե մեզ դատաներից, մեզ Դետես, ասենք են առաջի տողում, երկրորդ տողը իր նույնչափ տեղա, չես զբաղացնում։ Մեհատել է երրորդ տողում արդեն դասավորված որ սեյվանես, արդեն 3-3 վ առաջինի չափ պետք է տեղ ունենա։ Դե օրինակ նայով, եթե վերցնում ենք, ասենք մենք ունենք երրորդը զբաղվածա 2/3-ն, եթե ունենք ասենք 3 ամսվա տվյալ, մեզ պետք է այս շաբաթվա տվյալը վերցնել, ինչ որ բան հաշվել, repartition անենք, օքեյ, մի շաբաթվա տվյալ ժամանակավորապես գրվում է, ինչ որտեղ հետո ջնջվում է։ Ոբշով double հիշողություն ունենալը, դաժե triple ունենալը լրիվ նորմալ է, դաժե ավել ունենալը, էլի։ Այկա հաշվելու է ջնջի պրծնի, էլի, էտի։ Այսպես ձեր բանի համար հենց դուք մոնիտորը կա, դեր ստացած սկայլ կա, որ քանի շախլի կա դեր ունի այդ բանը, եթե պետք է ռեպորտացնի կանեմ ամբողջ։ Ուղի UI ունի։ UI-ն դուք ասես մենք ինչքան ոնց ու վերջում գրած ես կտան։ Ինչքան է շատ շատ ու հետո ռեպորտացնի կանեմ Հակառակ խնդիրն է կա, ասենք եթե շարք մանր partition-ների է բալյան մնացել, որոնց մեր փուճուր տվյալներ են, ֆիլտր ասանելը, ասենք, կարակ միանց դղկսնեք մի հատ մեծ բան, որ ասենք ամեն անգամ չդիմվի էլի այդ ուստա partition-ների համար բան չէ։ Լիքը partition-ների մինուսը լինա, որ քանի որ չէ ոչ գրելու, ինչ ասենք, որ ցանկ եթե անկապ thread-եր Spark SQL is supported. Site-ում
ընդունենք friendly tag-երը, ովքեր որոնք են Spark Streaming-ը հնարավորություն տալիս այն կնդը window transformation-ները ունի, որպես ինչ-որ slider-ով, ովքեր ինչ-որ ժամանակի համար Machine learning-ի համար ինքը դες ելի լավ լիպումի, սպորտանում բան է լիպումի, clustering, linear regression, classification, հետո recommendation system-ների համար նախատեսած algorithm ունի ALS նա, լավ user-ներ։ Հա, նախնական էլի գրաֆների ձեռքում։ Page-rank-ը։ Հա։ Page-rank-ը պատկերացրեք, ունենք node-ը, հա, գագաթներ, այս գագաթից այս գագաթ, ենթադրենք, չգիտեմ, մեր algorithm-ի չփակեմ, ասենք։ User-ը user-ին follow-ը անում է, հա։ Ամենապատերը դեպի այդ կապը։ Հետո այդ պոպուլար գագաթը, որ մենք ուրիշին է ֆոլո անում, ենթադրենք, ինքը ավելի մեծ ուժով է ֆոլո անում արդեն, տենց, ինտերակտիվ պրոցես։ Հա, պոպուլար գագաթ արդեն այդ լավ user-ին, որը ուրիշին է ֆոլո անել, այդ լավ user-ը արդեն մեծ ուժ կտա, որ դուք ուզում եք ասել ամենակոպիլը։ Մեր special ստեղծած երկու ալգորիթմ կա իրականում, երկու ձև կարող են հաշվում, եթե ասենք fair rank հաշվում, մյա ուրիշ user կա, որը ավելի պոպուլար է, քան մեր Pixart-ի հենց user-ը, մյա Pixart-ը անով user կա, որը Tipo admin user-նա, որը default-ով սաղ follow են անում իմ կվադրությամբ։ Եթե արդար algorithm-ով ենք հաշում, այդ մեկը կրում է Pixart-ին, բայց եթե այդ ստանդարտ ենք հաշում, ինքը կրում է ասել։ Բայց ինքը չէ, ասենք sense-ը բակ է, թե օրինակ այդ Pixart-ի user-ը մեկին follow արեց անվերցակի, ինքը ոչ թե իրան, էլի։ Այդ user-ը մի անգամ էլ էսի վրա ելնում, էլի։ Դրա համար դա հետոնց follow չեն անում, էլի, հա, ասենք առաջի էի գալու թռիչ դիա։ Նույն դինա ոքնոր trending user-ներին գտնենք, ասենք boost ենք անում իր user-ի ստեղծման ժամանակը դրանով, ինչքան շուտ է ստեղծվել, ու այս coefficient-ը, որ այս page rank-ը տալիս է դրանով, նոր եկած լավ user-ներին կարող ենք բռնստենք, էլի, արդեն։ Բայց այստեղ ոչ մեկին follow չի անում։ Հա, որ չէ, ոչ մեկին մեր algorithm-ը չի անում, չէ, բայց ժամանակի համար ասեցինք, չէ՞ գարտի։ Այսինքն հարցերը երևի կան, բայց դեպի դեմոս ու կտանք։ Դեմոս, դերիք դեմոս, այո։ Ավելյալ կտանք։ Ոստո մենք 4% զարդ են միացել այսօր մենքով։ Ստեղ կա, մատնի հաստաս։ Ոստո մենք հաս շելում ենք, սարանսը սա։ Computership ենք կարճապես։ Այստեղ ինձ
սկսի մեր կառանգրենք կանական սկալայական կոդ կամ ջավայական կոդ։ Ես ես ընտանում ենք սաղ պայպլայնը վանստում ասկալայի մասցերներով բանարը եվ այլ ենք։ Հիմա RDD սարքելու տեց պարս ձևը պարոլելայիս, այսինքն ունենք իրան կարող ենք տալ երկու ձև կար չէ։ Հիմա սա պարս ձևքն է, մեկից հազար, Հա, դես ոչ թե ռեալ դատա էս լոդ անում, այլ մեկից 10 միլիոն ռեալ։ 10 միլիոն թվեր է։ Հա, այլ դու ինչ որ input ունես այդ էս ուղարկում executor-ներին։ Դես երկու ձև կարաս անես, կամ ինչ որ միտեից լոդ անես, կամ դու state-ից ուղարկես։ Okay։ Հիմա ստացանք integer RDD, սա նորմալ չի ծախալես RDD-ը երկուսը ստացվել է RDD-ի մեկը filter անելով, ասելեմ, որ 500,000-ից մեծ բոլոր էլեմենտները պարունակում են RDD-ի երկուսում։ Սա RDD-ի մեկ էգզեկյուտանը, որ ինքը սարքվի RDD-ի երկուսը։ Հիմա եթե RDD-ի երկուսը to debug string անեմ, կտեսնեք իրա tag-ը, օբյեկտը to string տալիս, այսինքն սկզբից սարքվելա parallel collection RDD, parallelize եղ արդյունքով ստացել ենք parallel collection RDD, տակից վերև ապարացանում, հիմա դրանից հետո filter ենք արել, filter իրականում map part, տակից ինքը map աշխատացում, սարքից է map partitions RDD, պատյացրեցիք, այդ history-ն է իրա ստեղծման, էլի, իսկ հիմա ստե քանի նոդ աշխատում։ Հիմա ստե 16 նոդ աշխատում, ամեն մի նոդին ստվել ենք, որ ինքը օգտագործի 2 կոր, ունտը 10 GB memory։ Ստեղ մենք մեծ հաշվարկներ ենք անում, ես կոգտի HDFS-ի օրինակ վերջում կա։ Հա, երբ որ ընդդեմ դա կա։ Հիմա պատկերացեք, ես թվերի կարող եմ ինձ HDFS-ի մոտ ֆայլը արդեն ուրիշ ձևով է ֆայլը թվերը։ Արդեն ուրիշ transformation-ով է արդեն ուրիշ process։ Okay, RDD cache-ն կանում RDD երկու count։ Այս ժամանակ նույնպես սկսում են աշխատել, չէ՞։ Միջերը տեսակ ինչ-որ process-ը ինֆորմացիա է։ Քեշն է չի լինում, մինչև մի հատ քաունտ չան էս առաջին քան։ Հիմա սկալայա։ Հա։ Իսկ այդ parallelize-ի ժամանակ ինֆորմացիան ուղարկվում է, թե մինչև քաունտ չան էս չի ուղարկել։ Продюсер чё?
Ատի շանս կա, որ երկրորդ անգամ էլի calculate անի, եթե այդ memory-ն ուրիշ բանի համար պես եկավ։ Եթե ասենք, ինքը մենք դուրս չէ, թե թե կարա աշխատի, այդ դեպքերը մենք ունեցել ենք։ Եսի, Ստեփան։ Մի մեքենայի վրա ավելի արագ կա աշխատել։ Այս մեքենաները իրար կողմի data center-ում են, իրար հա, մենք չկարացանք տենց ժողենք իրանք նույն ռակում են, թե չէ, բայց ոչ մի data center-ում են։ Ուզենայի նաև բանի օրինակ տայ, Spark SQL-ի օրինակ, պատկերացեք HDFS-ում գրված են մեր parquet format-ի ֆայլերը, այս փաթով, այստեղ SQL context, սրա մասին ուրիշ շատ չխոսենք, այստեղ ունենք table and register անում, այս դատարանի հիման վրա, այս table and register անում, այս անունով, մի օրվա access log-ը մեր, այս table-ը արդեն գոյություն ունի, մենք կարող ենք դրա վրա մեյլ գրավացնել, հա տեն հա մեյլ գրավացնել, այս table-ը գոյություն ունի, մենք կարող ենք դրանից արդեն գոյ անենք, այստեղ մենք Spark resource ենք օգտագործում, դրա համար ինչ-որ deprecation-ներ կա, հա մեյլ գրավացնել, այսինքն այստեղ օրինակ նախամից առած RDD-ին RDD count անելու կարող ենք query անենք, հասկանանք, տեսնենք այդ file-ը քանի top կա ինքը տակից մեկը RDD-ներ ա օգտագործում, այո։ Table-ը, ինքը table-ը sense schematic ինֆորմացիա ա սարքում, schematic RDD-ը սարքում, այնի նույն RDD-ն է։ Այս քանակը կորը 37 մմ։ Ձերքը բարձրանում ինքը ավելի շատ։ Այլ process-ը։ Մեզ Zeppelin-ը դից բայց բանային։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք այն ժամանակ, որ խնդիր ունեիք վիբրկեք անելու runtime, այս սրանով եք հասցնում կարած պրոստը, էլի։ Ինչը 10 միլիարդ դողի վրա։ Ինչո՞։ 10 միլիարդ դողի վրա, այնով օրինակ ստացած query-ը արած վերջում է group-ը։ Էսի ամենածանրից է 2300 վարկեն ա տվել, բայց ինքը լրիվ ֆիզիկով ռեսուրսներով, լրիվ պրոգնոզ ընդնող ձևով աշխատել պրոցեսներ։ Իսկ ինչ որ բան եկա, որ real-time գործողություն է, Spark-ը բավարար real-time չի։ Հա։ Եվ լուբոյ բան, որ scheduling ունի, real-time չի ապշել, էլի։ Ինքը կարա լինի շատ արագ շատ պատասխան, բայց սա կարա պատասխան։ Հա։ Հարեն մի հատ դուք խնդիր ունեիք, որ ասենք բանը հաշվում անկան։ Պետք էր ինչ-որ վիբրկեք անել, ասենք այս ինչ տեսակի user-ներով որ լայք են արել եսի նո։ Սրա սրանով է, սրանով է հարցն եք լուծում։ Չեն լուծա դա, բայց սրանով օրինակ այդ հարցը կարելի է լուծել իր այդ բաներով, joiner-ով բաներով, ասենք user-ներին տարբեր segment-ներ վերցնենք, intersect անենք եւ այլն։ Սեգմենտացիա պետք է արվի։ Այդ մի քիչ ավելի բարդ հարց է, քան պրոստը joiner-ը։ Մենակ էլի հերիք չին է, էլի հաստատ մենք, բայց ոչ
ավել հեշտ կլինի աստան, կան MapReduce։ Այդ չուզում բացի։